Meronk ketem kaykhi yeterum yes sharunakum em. Meronk sharkh'a barev zes. Tariner sharunak tevogh talana aporinutyunere mes hastsrets nara vor mskhetsink mer shat resursner votki chkangresink yev aisor mes patuhasel e aghet. Aghet barris ughi imastov mer arjanapatvut'yune votnaharvats e menk khntirner unenk, menk chkarogatsank Arjani հակահարված տալ եւ այլն եւ այլն։ Բոլորը մեղավորներ են փնտրում, բոլորը այսօր վերլուծում են, ինչպես ասում են, ով չի հոգնում, ով չի ալարում, անդադար ասում են, ով ինչ արեց, ով է դավաճան, ով ինչ է, բայց հայտնի ասացված կա ժողովրդական, որ ասում է հացը հացարարին տուր, մի բան էլ ավել ուզի։ Այդպես այս տրամաբանության մեջ ես այսօր խնդրել եմ, որ մեր մերենքում հյուրընկալվի գեներալ լեյտենանտ Սամվել Բաբայանը։ Ինձ ասաց պարոն Բաբայան, որ Արցախի հերոս չասեց, ես հրաժարվել եմ այդ կոչումից։ Պարոն Բաբայան, մինչ հասնենք, դուք քարտեզով եք եկել, մինչ սկսենք քարտեզի վրա ներկայացնել, թե ինչ է կատարվել, փաստորեն դուք կանխազգացել էիք պատերազմի վտանգը, ավելին 13 թվականին մի նամակ էիք գրել Սերժ Սարգսյանին, ավելին 18 թվականին էլ մի նամակ գրեցիք, բայց կարծես թե արձագանքներ չեղան, կամ եղան, ինչ եղավ, որևէ մեկը ձեզ չասաց այդ գրածի մասին։ Առաջերտի շնորհակալություն, որ ցանկացել եք իմանալ, երկրորդի ես իրոք հանկյոց առանց քաղաքականացնելու որևէ խնդիր փորձելու եմ ներկայացնեմ այն, ինչ որ եղել է, ինչ որ կատարվել է և ինչի համար է այս վիճակը և պաշարները, իմ իսկ կարծիքով և իմ ներկայություն եղել այնտեղ և այդ ամբողջին տիրապետում եմ, հասկանում եմ, ինչ է կատարվել և խի է կատարվել։ Եվ կարելի ասած, այն ամբողջը, որ ներկայացված է նամակներում և Փաշինյանին և Սերժ Սարգսյանին, նույն սցենարով էլ կատարվել է, ոչինչ նորություն չկար։ Այստեղ հետաքրքիր է արձագանքը, բայց չասացին, դուք ճիշտ եք գրել, սխալ եք գրել, մեկը չարձագանք։ Որևէ չարձագանք չի եղել, մի հանդիպման ժամանակ Փաշինյանը ասել է, որ այն ինչ որ դուք ներկայացրել եք, մոտ մի 80%-ը ծրագրում մտցրել ենք և պիտի կատարվի, բայց քանի որ ես դեղ շատ հստակ գրել էի, որ մենք կար ժամանակ ունենք, մի տարի ժամանակ ունենք ոչ ավելին, այդ դա է, որ մոտեցումը ճիշտ չի եղել և խնդիրը չեմ փորձել ավելի խորը ընկալեն իմանան ինչի մասին։ Եվ շաբաթն ուրբաթից շուտ եկավ։ Եվ շաբաթը ուրբաթից շուտ եկավ, որովհետև պիտի գար, որովհետև Ադրբեջանը պատրաստվում էր պատերազմին, դա բացահայտա վերջի 10 տարին Ադրբեջանը այդ ճանապարհներ են տրել, ինչքան էլ ասենք բանակցություններ, հիմի կան անձիկ, որոնք ասում են, եթե ճիշտ քաղաքականություն վարեին, կարելի էր խուսափել այդ պատերազմից, չլիներ այդ պատերազմը, դա չեմ կարա, ես չեմ ուզում իրանց գնահատական տամ, կարան խուսափեին, թե ոչ, խուսափելը դա բանակի հզորությունն էր, եթե ուզում ենք պատերազմ չլինի, այդ բանակը պետք է լիներ հզոր և պետք է ցուցադրեին այն ինչ որ այդ հզորությունը, քանի որ մենք չենք կարողացել, չենք ունեցել ոչ այդ ձենքը, ոչ այդ զինատեսակները և չենք կարողացել դա ցուցադրենք, դրանով իսկ ինքներս վերել ենք պատերազմի։ Պատերազմ ցանկացած երկիր իր բանակով է հզոր, քաղաքականությունը սկսվում է բանակից հետո, բանակը կերտում է ֆունդամենտը քաղաքականության, ռազմական ներդուժը, քաղաքականությունը շարունակում է վարել։ Հա, պարոն Բաբայան, ես ուզում եմ, մենք դեռ կհասնենք այդ փիլիսոփայությանը, դա շատ կարևոր է, բայց երբ դուք ընտրվեցիք, երկրորդ տեղը գրավեցիք, այսպես ասած, ազգային ժողովի ընտրություններում Արցախում և անվտանգության խորհրդի քարտուղար դարձաք, անկեղծորեն ես հանգիստ էի, շատերես, որ Արցախում ամեն ինչ լավ կլինի, որ Սամվել Բաբայանը ցույց չի տա, որ այսինքն կհսկի, կվերահսկի մեր ռազմական պոտենցիալը, էսը, էնը և այլն և այլն, բայց հակառակը ստացանք, ցավոք սրտի, ինչ, երբ արդեն դուք անվտանգության խորհրդի քարտուղար էիք, աշխատում էիք, այն սահմանները, որ թողել էիք ձեր հրամանատարությամբ ազատագրվել, այ ինչպիսին տեսակ, ինչ էր փոխվել, չգիտեմ, ուժ եղացել էր, թուլացել էր, ինչ տեսակ, ինչ փորձեցիք անել կամ արեցիք դուք, կուզեի նախ էտել ասեք, էլ է։
Arăci atin, amen porcelan, ies porcelan mertimi, he tam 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 Pașpanțan banakin, pașpanțan banaka, patashanela vor, meng tapetka, dimeng haestani pașpanțan naharin, meng ies anzam zangelem haestani pașpanțan naharin, ievna husapogakan, patashanatovel vor. Da, gahni ca ban, verci, ieșcutam. Vorbim mai par să ascătăm un vor da găhnica, cu mențe care a dus dramadrenk. Iar gurta meng ida un cunoaie în casa în genal dirker dirker în genal bicia că eval eval. Iar vor asme nume tangu tăm corti cartoa, cort acța can mihat marmina. Uțra gire în mășa cum tarbele o cunoaie. Iar razma can iar bolor bolor te în vojavelin. Vor petu cunoaie uțra gre o varaș nortvi, uțra gre lov. Բայց ճանաչելով հակառակորդի այն տվյալները, որը տիրապետում են, եկ դե ծրագիր մշակի, բայց մշակում ենք, էլի փորձում ենք հասնել ինչ որ խնդիրների լուծել, ինչ որ մեր ձեռքի տակ կա։ Այսինքն ասածս նաեւ որ մեծ որևիցե իրավունք չունեին բանակով զբաղվել։ Ներողություն, պարոն Բաբյան, ուզում ուղղակի շատ հստակ ճշտեմ։ Ես ինչ որ լսեցի ձեզ, դուք դիմել եք պաշտպանության բանակի ղեկավարության, հա, Արցախում։ Որպեսի ձեզ տվյալներ տան, թե արդյոք թշնամու ինչ զինատեսակների մասին ինֆորմացիա ունի մեր բանակը, որպեսի ըստ այդ ժամասերա մեր դեմը կառված եւ ինչ զինատեսակներ։ Մերժել են, ասել են, դա պիտի տա պաշտպանության նախարարին, դուք հերաձել եք պաշտպանության նախին նախարարին, հա, Դավիթ Տոնոյանին։ Եվ ինքը ասել է, որ դա գախնի թե որ գախտի կա, որ ինքը պիտի գա Ղարաբաղ, եթե գա այն վաղ կխոսենք դրա մասին եւ այլ եւ այլ, հետո պարզվել է, որ ինքը եկել է Ղարաբաղ, չի տեսել ոնց եկել է, նենց էլ գնացել է եւ այլ եւ այլ, հասկացել եմ, որ ամեն ձեւի փորձում են խանգարեն եւ հնարավորություն չտալ, որ հասկանալ իրավիճակը ռեալ եւ փորձել խնդիրների լուծումը։ Դա բարի առաջարկը ավելին, որ Բարոն Բաբյանը ուզում է, որ բանակը իրան ենթարկացնի։ Այդ արդեն օֆիցիալ Ղարաբաղի նախագահային դասում, որ նման երևույթներ կա, մի քիչ համբերենք, մի քիչ ես անենք, մի քիչ են անենք։ Դա իրականություն է։ Պարզ է, հիմա տեսեք, այնուամենայնիվ պատերազմը սկսվեց։ Եվ դուք չեք կարող ինչքան հասկացա կողքից դիտել, պիտի գոնե թեկուզ ձեր խորհուրդներով ինչ որ առաջարկություններ անեիք, թե ինչ անենք։ Նախ լսել են, թե չէ, երկրորդը քարտեզով է եկել, քարտեզը կպցրեցինք պատին, կարող եք ցույց տալ ինչ հատ տեղի ունեցել, ինչպես է տեղի ունեցել, ընդհանրապես ինչ է տեղի ունեցել իրականում։ Առաջի հերթին ես ցանկանալի մեր հասարակությանը ընդհանրապես անկեղծ լրիվ այն ինչ որ ես կասեմ, դա փաստ էր, այլ ոչ թե ձևական, եկել ենք ինչ որ մեկին պաշտպանելու, մեկին առանց քաղաքականության ներկայացնել այն ինչ որ եղել է, այն ինչ որ կատարվել է, այն ինչ որ պիտի կատարվեր, այն ինչ որ նամակում գրված է, այն ինչ կատարվել է, առաջի հետ փուլում։ Ձեր այդ նամակի մասին։ Այո, այդ նամակներում ինչ որ գրած է, այդ ձև, երբ որ ես դեռ 16 թվականին իմ ելույթների մեջ ասում էի, որ հակառակորդը երբ որ սկսի պատերազմը, Եթե պատերազմի լինելու է ԱԵՍ-ի հակաօթային ուժերը ճնշելու են, այնուհետև Հրետանին բոլոր զորամասերին խփելու են եւ ոմանք պատերազմը այդ ձեւ է սկսվում։ Եվ նույն ձեւի, նույն սցենարով պատերազմը սկսվել է ամսի 27-ին առավոտյան 15 րոպեվա մեջ հայկական կողմը Ղարաբաղի տեղը իր 50% հակաօթային ուժերն է կորցրել, խփվել է 40% Հրետանին։ Հենց առաջի օրը։ Հենց առաջի 15-20 րոպե։ Այսինքն հակառակորդը սաղգիտ էր, այդ թիրախներից։ Հակառակորդը ուներ սպուտնիկներ, որը վերևից նայում էր, ուներ բեսպիլոտիկներ, որը ամբողջը նկարահանում է, օնլայն տալիս է, և կոորդինատներ, և այլ, դժվար ոչինչ չկար,
մենք պետք է այդ հնարավորությունից իրան զրկենք, հենց իմ առաջարկը այդ ցուցակով, երբ որ ասում եմ ցուցակը գցում եմ ձեզ, այդ դրանից զրկելն էր, որը չգնացին։ Ինքը նամակում դուք նշել էիք։ Այո, չմոտեցան այդ հարցին, չնայեցին այդ, բայց կատարվել է այդ, ես ուզում եմ մեր հասարակությունը տեղյակ լինի։ Հայկական կողմը 40% հրետանին կորցնել, դա որ զինվորականները լուծը, հասկանում են, որ դա շատ մեծ աղետ է։ Հակաօդային էլ 50%, ասենք այս 300-ը հենց առաջի օրը խփվեց այդ 15 րոպեիվա մեջ, մի 10-10 այլ տեխնիկ է եւ այլ չեմ ուզում, մի ավելի մանրամասը դա ներկայացնեմ։ Դրանից հետո հրետանին այն նույն ձևի, որ բացատրում էի, որ կարկուտի պես թափելու ակնխների ներեխոցը, այդ կարկուտը սկսել է աշխատել ուղղությամբ, երկու ուղղությամբ, ընդհանրապես ամբողջ ռազմաճակատով, բայց գլխավոր երկու ուղղություն՝ Մադաղեսի ուղղություն, Թալիշ Մադաղեսի ուղղություն և Խորադիզի, Քյանդ Խորադիզ ուղղությամբ, որ գտակ էսպես նայենք, հա, նայենք, այսինքն այ այս հատվածում այստեղ սկսում ինքը իր հարվածները հասցնել ու հրետանին աշխատացնում ուժեղ տեխնիկան, սա Թալիշի հատվածն է, այստեղ է։ Այս ամբողջ ռազմաճակատով ինքը աշխատում է, բայց այսպես ամբողջովին ու այս ձև։ Այդ արդեն Ջիբրայիլ, հա՞։ Խնդիրը հետևյալն է, որ երկրորդ ուղությունը այստեղ է, այս 11-12 կիլոմետր հատվածը, կը ուժեղ հարվածներով չեղկում է այստեղ և այս մասում։ Չեղկում է այստեղ, կարողանում են տղաները հետ քաշվել և ուժեղացնել, պահել այս հատվածը, չնայած առաջարկ կար մեր գլխավոր տենց մասնագետների, որ ընդհանրապես 7-րդ պաշտպանականը հանձնել, հետ քաշվել այստեղ, Ջալալ Հարությունյանը դրան չի համաձայնում և ճիշտ է անում, պաշտպանություն են կազմակերպում և պահում են այս դիրքերը։ Սա լուրջ խնդիր էր, եթե մենք ստեղ իրոք հետ կաշվեինք, շատ լուրջ պրոբլեմներ էինք ունենալով։ Այդ Մադաղեսի ուղությամբ։ Այդ Մադաղեսի ուղությամբ։ Երկրորդ ուղությունը դա այս ուղությամբ է եղել, երբ որ հիմի խոսում են ոմանք, այստեղ չեղկել է հակառակորդը, ծավալվել 4 ուղությամբ, Արազգետի ափով այս ճանապարով, այս կողմի վրա, դեպի Հադրութի կողմ, դեպի Ջաբրայելի կողմ, այստեղ Ջաբրայելը, այս ուղությամբ 4-5 ուղությամբ ճեղքում է մտնում հակառակորդը և սկսում ծավալվելը, մի 3-4-5 օր արդեն անց, արդեն ավելի-ավելի է զարգացնում այդ գրոնները, ստեղ պետք է առաջի կորպուսը երկրորդ էշալոն իրան պաշտպաներ, պահեր, չի ստացում, նախահարձակում անցնում, ինչ-որ կորուստներ ունենում, հետ քաշում, և կամաց-կամաց արդեն զորքը ծավալում է, ադրբեջանական այդ բանակը իր խմբերով ծավալում է այս ուղություններով, որը արդեն իսկ դժվար է, որովհետև ստեղ արդեն պետք է ունենալ լուրջ զորամասեր, որ կարողանալ պաշտպանություն կազմակերպել։ Իսկ պաշտպանությունը կազմակերպել մի տարածքում, որտեղ ազատ է ամբողջը և պետք է լուրջ զորք ունենալ, եթե նա ծավալվել է մոտորապես, ասենք պայմանական 11 կիլոմետրից դարել է 50-60 կիլոմետր, արդեն ծավալը, պետք է այդքան զորք ունենալ, որ տեղադրել այդ զորքերը կհանացնել, կարողանալ ապահովել, քանի որ մենք էլ ընդհանրապես պատրաստ չէինք մերոնք դրան, ես մի քիչ հետո ավելի մանրամասը կբացատրեմ, խիչ էին պատրաստ, հիմա երբ որ իրար մեղադրում են գեներալները, գցում են մեկը մյուսի վրա, որ քաղաքականացնում են, որ վերևներից է որոշվել, չգիտեմ ինչ արի, հա, ասենք հայտնի Մոսին, դա ինձ համար կոնկրետ ծանոթային 92 թվից, 92 թվին երբ որ պարտում էին, նույն ձևի բոլորը մեղավոր են, բոլորը դավաճան են, բոլորը, բայց մի պարզ ճշմարություն կա, որ պետք է կազմակերպել ինչ որ հնարավոր է լծվել։ Հա, բայց դուք կարողացաք այդ թվականին կազմակերպել։ Հիմա ինչ եղավ, ինչու դուք, չգիտեմ, որևէ կերպ չփորձեցիք միջնորդել կամ միջամտել կամ փորձել, ինչ եք արել, շատ հետաքրքիր է, ինչ եք դուք արել։ Ես կփորձեմ մանրամասը, ինչ որ ես միջնորդել եմ, ինչ որ ես առաջարկել եմ, դա ներկայացնել,
Իսկ հասարակությունում մարդիկ ովքեր ում հետաքրքիր կլինի կփորձի դրամաբանել ճիշտ են առաջարկել թե չէ դրա համար չվրազվենք առաջ չունենք հլախոսենք նրանից երբ որ մենք ամբողջ մոբ ռեսուրսը Ղարաբաղը որ պետք է հավաքեր 17500 մոբ ռեսուրս առաջի փուլը 7500-8000 առաջի փուլը 90%-ով կատարել է դրանից հետո էլ չի կատարել որտեվ մեկ առաջի խնդիրը որ պետությունը պետք է անմիջապես ռազմական ռեյսի վրա դնել չի կատարվել դա երկրորդ ազատ տվել են տեղաշարժ դուրս գալ մտնել ով ոնց ուզում է դա ամենամեծ սխալն է եղել եւ ես դրա մասին ներկայացրել եմ եւ նախագահային եւ հայաստանի վարչապետի հետ եմ խոսել որ դա անթույլատրելի էր որտեւ եթե Ղարաբաղցի Ղարաբաղում չի մնում չի կռվում ապա ինչքան էլ մենք անենք չի ստացվելու մեծ մասը այնուհետև այդ 8000-ից որ ստուգել ենք ինչքանն են ձոլքերում մոտ 3000 բացակայել են ասենք ընդդեղից էլ են թողել գնացել հայաստանը որ պիտի տար 11000-ից ավել մոբ ռեսուրս տվել 6-7000 որն էլ որ մեծ մասը էլի չեն կարողացել կատարել հիմա ես ինչի եմ սա ամբողջովին ներկայացնում որտեղ մի մեծ մասը արդեն խուճապ, բեսպիլոտնիկներ, չգիտեմ, հրետանի, սմերջ եւ այլ, այդ խուճապը կար, երբ որ զորքը չի տեսնում, որ մեր կողմից հակառակորդին այդ հակաօդաչուն սարքերա եւ այլ հրետանիա չեն կարում ճնշենք, չեն կարում նրան պարտադրենք լռելու կամ համարժեք պատասխան չի։ Այո, վախ է իրաց մեջ մտնում, ու սկսում է խուճապ եւ այլ եւ այլ այդ խոճապը երբ որ այդ մոբ ռեսուրսը տալիս է զորամասին զորամասի հրամանատարը չի կարող կազմակերպի եւ որտեւ իր ունակությունները 3500-4000 մարդ ղեկավարել չի իր ունակությունները այդ 2000-ները այդ բաս թողումները իսկույն ցույց տվեց եւ սպայական կազմի 70%-ից ավել իրանց տեղերում չէին այսինքն Որակական կանոնի եւ այլ չկային։ Իսկ փախնողներ եղան։ Փախնողներ են եղել, ես ասեմ մի հատ մաս ասեմ, որ Ջալալ Հարությունյանը պարտադրված էր պատերազմի ընթացքում 19 տարեկան երեխուն լեցինան տալու գումարտակում բանում Վաշտում բանում հրամանատար նշանակել։ Այսինքն իրական սպանները փախել էին, մնացել էին։ Սպան փախելա, սպան չի կատարում, սպան իրատեղում չի, ասենք, որակական հատկանիշները չի համապատասխանում եւ այլ, սա խոսում է այն կադրային քաղաքականության մասին, որը այդ տարիներին վարվել է։ Դա մի տարվա չի։ 10 տարում։ Գոնե վերջին 10-ը, վերջին 10 տարում դա կատարվել է եւ չեն թողի ես որ ստեմ կա Ջալալ Հարությունյանը, որը կարող հաստատի, որ ինչի է 19 տարեկան երեխուն նշանակել։ Ինչն է իրան պարտադրել։ Ստի վրա էր հենված ավիցերսկի սպայական բանը կազմը ամբողջը ստերով են կերակրվում իրար, զեկուցում են տեղից սուտ։ Սա լուրջ խնդիրներ է, որ նրանք, ովքեր հիմի գեներալ պակովնիկներ, գեներալներ են ու զեկուցում են, որ կամ արտահայտում են, որ ես չեմ մեղավոր, ինձանից հետո նա մեղավոր և մյուսը մյուսը, դա իրականության չի համապատասխան։ Բոլորը իրանք վերջի 10 տարում, ովքեր եղել են շտաբի պետ, նախարար, գլխավոր հրամանատար, միջև օրս բոլորը պատասխանատու են։ Իսկ առաջարկեի դատախազության ռազմական բարուտ բացի, պետության դավաճանության համար հոդվածով ու քննեին իրանց կարամ մի փոքր էլ հուշեմ, հետախուզության բոլոր տվյալները, որը զեկուցվել է վերջի 10 տարում, և հակահետախուզության բոլոր տվյալները, որ անվտանգության ծառայության մեջ է մտնում, այդ ամբողջը և ինչ որոշումներ են կայացրել այդ շտաբի պետերը, այդ բարձրաստիճան պաշտոնյանները, նման խնդիրը լուծելու համար։ Դե, եթե կտեսնենք իրանց զեկուցագրերը, որ իրանք իրոք փորձել են վիճակը շտկեն, փորձել են անել, նվաղ կհասկանանք մեղավորները վերջի ուրա գնում։ Այսինքն ինչ բաստողումներ է եղել։ Այսինքն զորքը
պետք է եւ կադրային քաղաքականությունը եւ զենքի տեսականինները, որը Ադրբեջանը գնում էր անընդհատ վերջ 10 տարին, եւ դրա դեմ ինչ զենքերով պետք է պաշտպանվենք կամ նախահարձականցնենք եւ այլ, պետք է շտաբի պետը այդ հետախուզության տվյալներով որոշումներ կայացներ, ներկայացներ, եթե Իրանից է կախված, նախարարին, գլխավոր հրամանատարին եւ այլ, որ փորձեն լուծումներ տան։ Արդյոք դրանք արված է թե ոչ։ Եվ դրանով իսկը որոշվի։ Այսինքն պատերազմը զինվորը չի պարտում, ոչ մի դեպքում զինվորը չի պարտում, ժողովուրդը չի պարտում, պատերազմը պարտում է ղեկավար կազմը։ Այսինքն դուք կարծում եք, ձեր ասածի մեջ ակնարկ կա, որ բացարձակ այդ 10 տարվա մեջ ոչ զեկուցագիր է սկզբունքորեն գրվել, ոչ էլ ասել են, թե այսպես պիտի պաշտպանենք, այդպես բարձի թողի, տարել են մեր երեխեքին, ծառայել են, հետ են եկել։ Միջև կռիվը սկսել, հիմա էլ դիակները վերցրել։ Եկեք մենք չգնահատական չտանք։ Եկեք մենք խնդրենք ռազմական դատախազությանը, որտեղ մեր այս վիճակը, որ ամեն մեկը քնիցել նոմա էքսպերտ դառնում կարծիքներ արտահայտում եւ խոճապ ստեղծում, չզբաղվենք դրանով, այլ կոնկրետ խնդրենք իրանց, որ քննեն, ներկայացնեն մեր հասարակությանը, ինչն է եղել իրական, ովքեր են այդ մեղավորները, որտեղ ամեն մեկս կարող ասի, ես հանձնել եմ, որտեղ ինչա մեր մոտ պաշտոնեն զբաղեցնում, ընդհանրապես որ շատ-շատ հետո ազատ են էլի պաշտոնից, ինչա լինելու։ Հա, ինքը կարող է ծառայությունը մատուցի իր ազգին, թե ոչ, ոչ մեկը չի հարցնում։ Դա համար ես այդ հարցում խնդրեի, որ ռազմական դատախազությունը, քնչական վարձությունը, չգիտեմ, սկսել հետախուզական ամբողջ տվյալները այս 10 տարում ինչ են զեկուցել, դրանից բխող բարձր էշալոնի պաշտոնները, շտաբի պետ, նախարար եւ այլն, բաժնի վարչության պետ, բան ինչ որոշումներ են կայացել եւ ինչ կարելի են ձեռնարկել դա կարգավորելու համար։ Մեր երեխեքը 18 տարեկան, այդ երեխեքը փայլուն, ցույց ասենք, արելեն են ինչ որ անհնարիներ։ Անկեղծ, ոչ թե որ նրա համար, որ այդ երեխոցը ոտերը պիտի լվանան, ջուրը խմեն։ Հաստատ։ Փրկել են բոլորի դեմքը։ Հասկանում եք, բայց դրանից հետո կաղնել, ասել, դա մոբը, հիմի մոբի մասով ես փորձեմ մեր թե ղեկավարներին, թե բոլորին ներկայացնել եւ հասարակությանը, ես դրան դեմ եմ եղել, որ մոբը փոխանցվի զորամասերին։ Եվ միջև պատերազմը 15 օր առաջ Անվտանգության խորհրդի առաջին նիստը եղել է վերաբերվել այդ մոբին, որ Ղարաբաղում 17,500 մոբ պետք է հավաքվեր, 8 հատ բրիգադա պետք է դառնար, որից 8-ից 4-ը պետք է գնար հենց Ջաբրայիլ, հենց այդ ուղությամբ։ Եվ այլևալ որոշ ղեկավար կազմ զինվորական եւ բացատրությունը նա եղել, որ հայաս հրամանը կա եւ այլևալ, չեմ մանանում մի շատ պատճառներով, ինչի, որ մոբը պետք է համալրի զորամասերը։ Մենք բոլորս տեսանք, հիմա էլ ասում ենք բոլորս, որ մոբը եկավ, համալրեց, խուճապ մցրեց եւ այլ եւ այլ եւ այլ խնդիրները տեղեցել սկսեց։ Ես էլ այդ վաղ Այսինքն նա կանոնավոր զորք, սա այսպես ասած մոբիլիզացիոն զորք, ինքը չէր կարող կանոնավոր զորքի հետ այդ պահին, ինքը կարող էր, եթե այդ կանոնավոր զորքի սպայական կազմը բարձր դիսցիպլինա ունենային, կարգ ու կանոն լիներ, ուժեղ լինեին, իրանց տեղերում լինեին, կարողանային համալրեին, ենթարկացնեին եւ կատարեին առաջադրանք։ Դուք այդ մասին զեկուցել եք տեղեր։ Ես զեկուցել եմ գրավոր, ես ձեզ կտամ այդ գրավոր փաստաթղթերը եւ անվտանգության այդ նիստում անցկացրած եւ ամբողջ այս ինչ որ այսօր կատարվել է այս հատվածում, այստեղ ամբողջովին այս տարածքը հադրութով վերցրած մինչեւ Շուշի, ես արանքը այդ ամբողջը ներկայացրած է։ Եվ որ ասում են, բա չենք հասկանում, որ ինչա լինում։ Հասկանում ենք։ Ներկայացրել էի գրավոր նախագահի, Ղարաբաղի նախագահի սեղանին, առաջի օրը դրված էր այդ փաստաթուղթը, որ հակառակորդը չեղկելու է այս տարածքը, այս հատվածը, ու ծավալվելու է այստեղ, մենք այստեղ չունենք այն ուժերը, որ կարանք պաշտպանվենք։ Չկա, որովհետև պատկերացեք, մենք ընդհանուր Ղարաբաղի այս ճակատը 200
280 կիլոմետր տարածք։ Այստեղ չեղկելով էս 9-10 կիլոմետրը, հա? Հակառակորդը բացեց իր համար նոր 200 կիլոմետր։ Այսինքն Ղարաբաղի ռազմաճակատի գիծը դարավ 470-270։ Հիմի ունենք այդ ռեսուրսները մարդկային, որ կազմակերպենք, պաշպանենք։ Սա մեկ խնդիր, երկրորդ խնդիրը։ Ունենք այդ անձերը, այդ գեներալները, որ կարողանան հակառակորդի հարձակման փուլում, ինքը հակառակորդը չի կարելի, անընդհատ շարժումը առաջ, կարողանան կազմակերպենք այդ 200 կիլոմետրը պաշտպանություն։ Ես ձեզ ասում եմ, որ չունենք այդ սպանները, և չունեինք, և չէինք կարող ունենալ, և պարզ էր, հակառակորդը մտնելով այդ տարածք, ինքը ծավալվելու է անընդհատ։ Իսկ մենք չունենք այդ ռեսուրսները, որ նրա բերանը փակենք, կալեցնենք։ Անընդհատ փորձում ենք դեղ փորձային ուղարկել այդ ուղղությամբ տարբեր զորամասեր, որոնք որ այդ մեծ կորուստները և անհատ կորածները այդ ուղղությամբ ջաբրայինի։ Ինչն էր պատճառը, որ անկազմակերպեին, չէին կարում կազմակերպեին, այս ճակատում ռազմաճակատ դառնա և մարդկային ռեսուրսը քիչ էր, զորամասերը քիչ էին։ Երբ որ ես առաջարկում եմ, որ ստեղծել մի հատ առանձին, ասենք կառավարման կետ, որտեղ և առաջարկում եմ Մոսիին, որ ինքը գնա այդ ուղությամբ, հետագայում ինքը իր ելույթում ասեց, որ ինքը նա, որ ես եմ առաջարկել, հենց դրա համար ինքը հրաժարվել։ Հա, ասա, որ այդ սովելի խելքի բանը չէ։ Մեր ժողովուրդն էլ ասին, հա, գիտեք, տծիչ լավ բացահայտումներ արել եւ այլ եւ այլ եւ այլ։ Ժողովուրդ, խնդիրը հետեւյալն է։ Առաջի կորպուս, երրորդ, հինգերորդ զորամասեր տարբեր, այդ մարդը եղել է շտաբի պետ, այս սպայական կազմին ինքն է ճանաչում, ես չեմ ճանաչում։ Եթե ես ճանաչեի իրանց, ինքս կգնա այնտեղ։ Բայց քանի որ ինքն է ճանաչել, 2 տարի առաջ շտաբի պետ է եղել, գեներալ գնդապետ, ասում է անձնական 5 խնդիր ունեմ, դրա համար ես չեմ գնում։ Հիմա եկեք մենք մի քիչ հասկանանք, ինչի չի գնում։ Իր զորքը, իր նշանակած հրամանատարները, որոնց ունակությունները, հնարավորությունները բան գիտի, բացի դրանից Ջալալ Հարությունյանի հետ ինքը մոտիկ է։ Եվ որ կոորդինացնեն այս ուղությունը, սրանց հետ կոորդինացնվի։ Դրա համար էր առաջարկված այդ անձը, ու պատերազմի, առաջի պատերազմի ժամանակ փորձ ունի ինչ-որ շապի։ Մարդը այդ կոչումի տակ, այդ բանը հրաժարվում է կատարի այդ հրամանը։ Հիմա ձեզ հարց եմ տալիս, եթե գեներալ գնդապետ, շտաբի պետ, 4-5 տարի, 8 տարի Ղարաբաղի կամանդուշի, հրաժարվում է կատարել իրանից կախված խնդիրը, ապա դուք այն գցեր սպայից, գումարտակի հրամանատարից, գնդի հրամանատարից, բրիգադ, ինչ է պարժում, նրանք էլ են հրաժարվել, գիտեք ինչքան են հրաժարվել, այս վիճակը բերել է հենց այդ հրաժարումներից, որ չեն կատարել իրանց խնդիրները։ Սա բերում է նրան, որ մենք ավելի շուտ ոչ թե բանակում չի լինում, ես չեմ անում, ես չեմ կատարում։ Ավելի քան տարօրինակ է, որ մարդը լավ, քանի որ ես ինչն առաջարկում, ես չեմ անում, բայց մոռանալով, որ 2000 զո ունենք հիմի տեղ, 150-ն ինչքան էլ, չգիտեմ, հլա, տոշնին կիմանանք, անհատ գորած ունենք։ Հիմի հասկանում եք, այդ մարդում ոչ մի պատիժ, ոչ մի բան։ Այսինքն ուզում եմ հստակ ուզում ու վերջ։ Հրամանատարը հրամայում է, որ Մոսի, դու գնում ես այսինչ տեղը, Մոսին ասում է, չեմ գնում, քանի որ սա։ Ինքն է ասում իր բերանով, ասում է, նախարարը ասեց, որ Բաբայանն է քեզ առաջարկել, ասեց, հենց որ ինքն է առաջարկել, դրա համար չեմ գնացել։ Այսինքն բանակը տունտունիկ էր դառը։ Դուք որոշեք, տունտունիկ է խաղացել, թե տունտունիկ չի։ Այդ մարդը հետո ասում է, գիտեք, ես գիտեմ, ասկանդարով խփել են, որտեղից են խփել, որտեղ անգլ։ Գեներալ պալկովնիկ մարդ, հելնում ես դու այդ էս պատնում, կամ մեկը եկավ շտաբ, ես ստենց ասեցի, ժողովուրդ ջան, խնդրում եմ
ինչ ճիշտ հասկացեք, որևիցե անկեղծ, անկեղծ, բերանն էլ չի բացել, այդ անձը, որևիցե մեկին ոչինչ չի ասել, ես չեմ ուզում մի իշնել այդ մակարդակի խոսել, մարդը ոչ մի բան չի ասել, այդ մարդը 10 անգամ ինձ հանդիպել է, եթե իմ հետ խնդիր ուներ, կարար արտա այդ վեր, հասկանում եք, խնդիրը նայա, որ երբ որ գնահատական ա տալիս, ասում ա, ինքնել ոչ անուն, ազգանուն, ոչ հարյանուն, Սամոն, ես ինչ եմ մի մոսիկ ասում, որտեպ եթե ինքը թույլ ա տալիս իրան նման ձևի, ես իրանք եմ ինձ վերապահում, ավելի կոշտ ձևի ձևակերպ եմ այդ միտքը, ու իրա խելքի բանը չի հիմի, հիմի տարացում են, որ բաբան ինչ-որ առաջարկ արել, օպերացիա մշակել, այս ուղղության վրա Ջեբրայիլ, ես, հա, խորադիզի, այսքան խորադիզ, այստայա, երբ որ հակառակորդը չեղկում է, այ մտնում ստեղ, հասնում է Ջեբրայիլ եւ այլ եւ այլ հադույթի շրջանում, ու ծավալվում է դեպի տրանսով, այս ճանապարհով դեպի Խուդաֆերին, ստեղ միակ ձևը այս ճանապարհը փակել հակառակորդին, զորքը կտրել, հա, ես առաջարկում եմ Ջալալ Հարությունյանին, որ ճիշտ կլինի, մենք այստեղ նստած ենք լինում, ոնց որ այդ տեսնում եք այս կարմիրը, ասես են նստած ենք եղել, բայց այս գյուղը, որ կոչում է Քյանթ Խորադիզ, այսինքն գյուղ Խորադիզ, ստեղ արդեն հակառակորդն է, հիմի մենք ստեղից մտնում ենք, գալիս ենք այս ճանապարհը փակում ենք, իր ամբողջ խմբավորում մնում է ստեղ, առաջինը սխալում են, երբ որ ասում են լալա թափաբան, այդ առաջի կորպուսն աստեր ինչ որ օպերացիա մշակել, դա առաջի կորպուսի ղեկավարը, ես դրան ծանոթ չեմ, այդ անձին տեսած չկամ, չգիտեմ եւ ով է, ես առաջարկում եմ Ջալալ, Ջալալը ինքը կազմակերպում է 2 հատ բրիգադա, այս ուղությամբ հարվածեն, մտնեն եւ փակեն այս ճանապարհը, ընդունում է այդ առաջարկը, անձամբ Ջալալը գալիս է ստեղ կամանդնի պունկտ, կազմակերպում է որպես կամանդուշի, ղեկավարում այս օպերացիան, ես ինչ եմ մանրացնում այդ օպերացիայի ընդհանուր իմաստը, որովհետև եթե մենք, ոչ թե եթե, մենք այդ փակելով այս ճանապարհը, մենք ամբողջ այս խմբավորումը այսօրվա վիճակը չենք ստանում, առաջին հակառակորդին ջախջախում ենք, երկրորդը չենք տալիս իրան ծավալվելու, սա իմ աստը։ Այսինքն հետևից օգնությունը չի գալիս, իսկ մենք մյուս կողմից ջարդում ենք։ Հետևից օգնություն, մատակարարում եւ այլ եւ այլ փակում ես, այս օպերացիան անելուց, երբ որ կամանդուշի արմին գնում ատեղում օպերացիան անում, մի 2 բրիգադ տանկային, աջ թև, ձախ թև, այս գլխավոր ճանապարհով մտնում են, իրար թիկունք պահելով շարժում առաջ, առաջարկը սխալ է լինում, երբ որ եթե գնում ես հակառակորդի մեծ դիմադրություն ա լինում, երբ որ գնում են ադրբեջանցիք դրոշներով 150 հոգի, կանգնած դրոշով, իրանց դրոշը պարծած, մեր տանկերին դիմավորում են, չհասկանալով որ դա մերն ա, իրանց թվում ա թե դա իրանց ա, այո, 150 հոգի զոհ ա տալիս Ադրբեջանը, կոտորվում են տեղ, մերոնք նրանց հետո որոց է դիմադրողականություն չի լինում հակառակորդի կողմից, առաջի բրիգադը մտնում է այս ծավալումը այս ուղությամբ, երկրորդ բրիգադը այստեղ, չի շարժում այլևս առաջ, կամանձիրը ոտից վիրավորվում է, տալիս իրա տեղակալին, տեղակալը չի կատարում այդ հրամանը եւ այլն եւ այլն, դա մար եմ ասում, ես չէի կարող օպերացիա մշակել, ես կարող գաղափարը տամ ինչ անել, բայց ես եթե չեմ ճանաչում այդ հրամանատարներին, չեմ կարող ասեմ դու հարձակում ես այս ուղությամբ, դու այս խնդիրն ես կատարում, դու ես, դա մար կա կամանդուշի, որ ինքը ընտրում է այդ հրամանատարներին եւ այդ ուղությամբ ուղարկում է, ես նորից խնդրում եմ մեր հասարակությունը, որ ճիշտ հասկանա, ոչ թե ես անընդհատ ուզում եմ, որ ամեն ինչը մեր հասարակության համար հետագայում պարզ լինի, շատ պարզ, որ ասում է գաղտնի ոչինչ չմնա, և դատախազությանը ռազմական քննել հենց այս օպերացիան, ստեղ գործող 2 բրիգադը ինչ պատճառներով չեն կարողացել իրանց խնդիրը կատարեն, 8-9 կիլոմետր, 10 կիլոմետր պետք է այս
asfaltov, sirun ișnen, aiz blurnerin, carnel mec, esmi cohmel, es blurnerin, ușarjui. Inci ce în arel, e ofchere megavornere. Zicem, ce catole lui Hramana e el ca? Harke, Hramana ce scata, am dumat numeț boi, chez ameniciov apahova, țăretani în așhatuma, chez, am dumat Hramana ce scata. Ce scata, ghitac celor vor, himi, vahriți și catare, te ar fi alt pajarne, dar va cea nu țin, vor să o rasmec, vor te gaire. Vor te cer linii esen cu azar zohă, cei corține este arasnele. Să așa lurger, e Iran, Ramanatara, Camandușe, Armin, concret, carte zivra, bați atrâma, vor zezani și alt bana va ca hvați. Pohmen, am bogce, Ira viceacă, te mănumenc, ești viceacă. Eu te gnal uci catarel, patirațelec vor teriți, marșiți, terapoc foc, vor piti hițun tank, care a sunt cani tank, e ierețun BMP așhater, te ga hasnum, asec de la chesă. E mi chesne ce mă num. Băi, te hasas din ce era? Te hasas nele, hicen mă num, dar mă las mă. Ies, voci data hasă, voci data vor. Hântrumem uraki, vor mer hasara cu ținut par sa scala ovcher, incenare, e vici pacea la el. Că va hețele în cenare. Că va alt pacea la el unei. Tovidan bața trăciunta, et arăcea de rancă. Noi ți-am cărcunum. Camandu și armii barele, cealaltă arăciunea, vor ieri jam, hagara cortu, ce ați ca țel în cenare. Ați încă ci care o țel, comnoroșul, pașpanului. Gerec jamun, pe care ce an apară gânaic, amranaic, năstăic, paic. Hici catarbel, toh cânnen hascanan. Ies de la masin, hoselem, e jamanakin, e hramanatari, e bolorihet, urda pe ca cânvi, te zici ca el e tovel. E te meng, mecânec toh, mercus neng toh, mirec neng toh, dar mă bardac. Dar mai e vor, o, bon, sus, ma, nu ma. Sa, ies, hai, șeșteții, vor, în bolor asecosnere vor parom babana arachargel a inch vor operatsia arel u ira mod chi statsvel 10 kani tehnika en haznel ev al ev da arachi korpusi het et shpotum parom babana arachi korpusi voch chanachuma voch giti voch em khabara inch en arel yete harts gnum asteg 3-4 tehnika khvvel a mnatsats irants ekipajnere tehnikan togelen durs ekel Chi etela hântir, da mă las pe zbagvec, ce ștec. Himi categoric, aia smartic vor zbagvele, este efort că numea de la grogă harța ugu. Rămân în tales vor harțări și padas hanel. Hăscam et. Sa et hântir. Ies asem vor, ies arachalchilei, ai esoguțam, ai tăsmec, ai sesul la mâna, ai steriste, 8 km tarasca, vor menc. Mi khumba aistegov aistegov mtner yergorta aiste mtner talish a u tsavalver ezev glkhavor brigada khper ais taraskov u es ambogshu vertsneng esa martaketi artavayna et mektegh mirbashili yugerov hnaravor er artsok ayo inch ktar hramanatara համաձայնությունը տվել է Ջալալ Հարությունյանը եւ կազմակերպչական աշխատանքների փուլում նա վիրավորում է ոնց որ դուք գիտեք գալիս է նոր հրամանատարը նոր նույն ձևի հետ խոսում ենք չեն հասցնում ինչ որ պատճառներով ասենք երբ որ ստեղ ծանր վիճակը ստեղից գումարտակներ են հանում տեղափոխում մեծ կողմ ավելի է թուլանում մի խոսքով չեն հասցնում կազմակերպել չնայած ես սխալ եմ համարում Stevi canele berelste, vor avea meraș idem. Ca, ești ce vor hosme, vizionelca. Hakara gorta, stevi, hanuma, hitsunit avel, mechena pihota, marca în resurs, te rapohum aister. Hakara gorta, stevi, hanuma, tasting, tehnica, hanum, am bocciu, vizionel, necarața, camera în dreas, destumic, transop, vom să încă nu merge o altă. Asta încă cer spasul, merg cu omis, vor avea ce harzac mangorțo oțiun. Մեզ պետք էր այստեղ 7000-ից ավել խմբավորում ունեինք մենք։ Հակառակը այստեղ անցնել հարձակման, որը որ չեն կարող։ Որպեսզի այստեղից իրենք խուճապար հետ բերեին իրենց ձորքերը։ Որտեղից հետ բերեին իրանց համար այստեղ։ Այստեղ այս տարածքում ուղիղ 65 կիլոմետր նոր սահմանադառնում։
որ 65 կիլոմետրը հեշտ չի։ Իրանք պիտի պահեին։ Իրանք պիտի այդքան զոհ բերեն, որ պահեին, մանավանդ որ այս տարածքները խիտ բնակեցրված է եւ արդեն իսկ այս առաջի հարվածից իրանք կունենային մի 70-80,000 պաղստական։ Ինչ է քաղաքական նաեւ։ Այո, բայց հեշտ կարողացա մեր ռազմական եւ քաղաքական ղեկավարությանը հասկացնել դրա գլխավոր իմաստը։ Դա երկրորդական պլանում էր միշտ։ Չէին հասկանում ընկալում։ Դա էր պատճառը։ Ça մեկ։ Մը Շուշի օպերացիան, հետեւյալնա, այս Շուշինա Կարինտակ, այս տարածնա այս ճանապարհով իրանք մտել ու այս կացանով եկել են հասել ստեղ ու դիրքավորվել են մի քանի դիքեն դրել, Սխնակ գյուղում ստեղծել են իրանց բազան ու ստեղից ձգվել են դեպի Շուշի։ Մենք այս դիրքերում մենք էինք, օպերացիան հետևյալն էր 3 հատ գումարտակով, 2-ը Հայաստանից, մի հատ Արցախից, Արաչաձորի գումարտակը, Վան գյուղը եւ Արաչաձորը այդ 250 հոգանոց գումարտակ եւ այս երկու գումարտակը հայաստանյան, որտեղ որ պետքա խնդիրը այստեղով մտնեին այս Ավետանարոս գյուղի դեմով նստեին, այս բարձունքը վերցնեին, էլի կտրեին իրանց, հա, այո, ճանապարհը որ հակառակորդը չկարողանա օգտվի, մեկ, երկրորդը Սխնակ գյուղը շրջապակ երկու կողմից մի գումարտակ է, այս կողմից մյուսը դեմից գան քարիտակի այս ուղությամբ այս բարձունքներով նստեն ու փակեն երկու գարդոն, ասենք մեկը մեջտեղը բաց, այս երկու կողմը հակառակորդին դրանով իր ստիպել Շուշից հետ քաշվի եւ ջարջախը։ Սա էլի նույն ձևի շատ հեշտ հնարավոր է այդ խնդիրը կատարել։ Շոշ գյուղում ներկայացնում ենք օպերացիան գումարտակի հրամանատարներին բացատրվում է, իրանք համաձայնվում են եւ այլեւար, որ առավոտ 6-ին գալիս են, նստում են Իսխոտնի, մի ժամ նայում են իրանց կողմնորոշում են այդ խնդիրները, ոնց է, ինչ է եւ տեղացիներից հետները մարտադնվում հայաստանյան խմբավորման եւ Մարտակերտի այդ Արարչաձորի խմբավորման հետ է մարտդնվում Ավետարանոս գյուղից 12 հոգել դա, որ պետք է այս խնդիրը կատարվի, դանով իսկ այդ Շուշի խնդիրը լուծվի։ Գիշերվա ժամը 2-ին, ամսի 5-ն է դա, ամսի 5-ին հորդակցուն, 6-ին առավոտյան պետք է օպերացիան սկսվի, գիշերվա ժամը 2-ին ինձ ասում են, որ գումարտակները Արաչաձորի գումարտակը առաջի հերթին հրաժարվում է, հետո Հայաստանի հետ երկու գումարտակն է հրաժարվում, չի ուզում մասնակցի եւ այլն։ Ինչ ո՞նց հրաժարվում են։ Հենց այս դամարը ասում, դեղ ամեն ինչը ոչ թե զինվորական կարգու կանոնը, շատ թույլ էր այդ կարգու կանոնը, կարամարտը ինքը որոշի, անում է թե չէ, հետո փորձում է պարզը միջա կատարվել, պարզում է մենք ստեղ որոշում խորհրդակցություն ենք հասկացնում, իրանք այս հատվածում Մարտակերտի շրջանի ղեկավարը գնում է հանդիպման Վան գյուղում այդ տղաների հետ եւ նրանք հարց են դնում, որ իրանք ուզում են իրաց տարածքում պաշտպանության մենակ լինեն, չեն կարա այլ տարածք գնան։ Այսինքն հարցածակում առաջինը ով է շրջանի ղեկավարը եւ ինչ գործ ուներ այդ մարդկանց հետ հանդիպման, եւ նրանք էլ լա հարց դնեն թե ոչ եւ իմանալ այդ օպերացիան։ Հա, իմանալով եւ նա ասում է, գիտեք, դուք նստեք, ես վաղը նախագահի հետ համաձայնեցնեմ այդ ամենը եւ այլ եւ այլ։ Հետո պարզվում է, որ այդ նույն խորհրդակցության այդ ժամանակ այդ մարդիկ ասում են, որ ինքը լիազորված է ղեկավարության կողմից, այդ շրջանի ղեկավարը լիազորված է եղել Արցախի հանրապետության ղեկավարության, չգիտեմ ում կողմից, դա արդեն թող ասում եմ, քննություն վարեն, պարզեն այդ մարդիկ ինչ դեր են խաղացել եւ խի են դման վիճակ ստեղծել։ Պարոն Բաբայան, այսինքն քիչ է, որ մենք չունենք համարժեք պաշտպանական եւ հարձակողական զենք զինամթերքը, չունենք համապատասխան ռեսուրսներ, մենք նաեւ ունենք այսպես մեծ ամենաթողություն, որ մի գյուղապետ կարար որոշեր ինչ էր անում։ Այս տարիների ընթացքում բանակը դրան էր ասել։
Այո, բանակը այդ վիճակին ել հասցրված, ես ձեզ ասեմ հետևյալը, երբ որ ասում եմ պետությունը պետք ռազմական ռեյսի վրա դնվի և ամբողջ պետությունը պետք օգներ Ջալալ Հարությունյանին, ամբողջ ռեսուրսներով, ճիշտ հակառակը, ամբողջ ռեսուրսներով փորձում են այդ տղային խանգարեին, բացի դրանից, այդ մի կողմից, մյուս կողմից էլ դիվերսիոն խմբեր կային, որոնք որ գնում էին, հանդիպում էին սպայական կազմին և այլև, ասում ես ամեր կռիվը չի, մեկա պարտված եք, մեկա իզուր զոհեր եք տալիս և այլև, դա համար ասում եմ, դեկեք մենք գնահատականներ չտանք, թողենք ռազմական դատախազությունը, բայց լուրջ քննություն պետք է վարվի և իմանվա։ Շատ վտանգավոր բան եք ասում։ Ես վտանգավոր ոչինչ ասացի, ես ասեցի այն ինչ որ եղել է, ուղղակի պետք է հիմի քննությունը վարել ու իմանալ ովքեր են այդ մարդիկ և ինչ նպատակով են դա արել։ Ինչ որ մարդիկ, ովքեր գնացել են և ասել են։ Ովքեր դեղ են եղել, գնացել են, շոգպել են այդ սպայական կազմի, այդ պաշպանական շրջաններով պտտվել են և այլն, և այլն, դա արդեն այլ խնդիրա։ Ես ասեմ, որ այն քաղաքականությունը, քաղաքացիական և ռազմական, որը վարվում էր բանակի դեմ, ես օրինակ զարմանում էի Ջալալ Հարությունյանի համբերությունից։ Լավ, այս դեպքում ասեք, դուք էլ եք կարծում, որ մահափորձ իրականացրին Ջալալ Հարությունյանին։ Ոչ մի մահափորձ չի եղել, դա եղել է հակառակորդի կողմից, որից մահափորձ չի եղել, դա արդեն այդ մտածածին, որ փորձում են ինչ-որ բաներ անել, ինչ ասեկոսներ ասես, հիմի տարածում են, չգիտեմ ինչ նպատակ են հետապնդում, քաղաքական, թե ինչ, դա արդեն այլ խնդիր է։ Լավ, պարոն Ռոբայան, ուրեմն տեսեք, Եկեք մենք ավարտենք, որտեղ կար ևս մի օպերացիա, որը այս լեռնային գոտուց, այստեղով, Տումի գյուղով կարելի էր մտնել Հադրութ և ստեղ խնդիրը լուծել, որտեղ երբ որպես պիլոտիկները մենք ուղարկում ենք, այս տարածքներում հակառակորդը ընդհանրապես դիրքավորված չէր, ասենք թեթև ինչ ամեն գյուղում մի 5-6-7 մարդ թողել, և այլ և կարողանայինք այդ խնդիրի լուծենք։ Ամենադժվար վիճակը ծա եղել է Ֆիզուլի, երբ որ այս մեր զորքերը այստեղ նստած, միջև ամսի վերջը, ամառյա օկտեմբերի վերջը այս զորքը ստեղ նստած ա եղել, այս գիծը չի հասնել, ընդհանրապես ոչինչ։ Հակառակորդը այստեղով որ չեղկել ամտել, եկել է Հադրութից, Հադրութից իջել է Ֆիզուլիս, թե բոյեր էր տալիս, այս տղերքը առուծի պես այստեղ կանգնած չեն էլ շարժվել, ոմանք սկսում են տարածել, որ այստեղ հրետանային բոյեր էր գնում, կազմակերպում էին այդ աշխարազորային, բան պոստեր էին դնում, փորձում էին կանգնեցնել հակառակորդին և այլն, և այլն, բայց նույնպես եմ ասում, դրա գլխավոր խնդիրը այս տարածքից, այս քիչ տարածքից մտնել և այս տարածքները ազատել, կախվել Ֆիզուլիի վրա։ Մենք մարդկային ռեսուրս չունեինք, չէ, այդ խնդիրը չկար և Հադրութի 1700-ից ավել տղամարդ, 2000 տղամարդ, որ դուրս են եկել, ընդհանրապես, փախել են ժողովուրդը, ընդհանրապես, չէ ինձ ցանկանում, որ խմբավորումը ամբողջ հավաքեին, զորամասդարային և ստեղով մտնեին հետ իրան շրջանը նստեին։ Այսինքն Ղարաբաղը առաջի պատերազմում գործրել է 3157 զո, մոտ 2900 հաշմանդամություն ունեցող, 20,000 մարդ է մասնակցել պատերազմին առաջ։ Այս պատերազմում 8,000 մոբ ռեսուրս են տարել, որից իրեք արդեն ասեցի, որ առաջի իսկ եսից էլ չկային, և ամբողջը Հայաստանում էին հավաքված, եվ որ ասում ենք ինչ են պարտվել։ Համար մեկս մեզ հարցը, մենք ինչ ենք արել, որ չպարտվենք։ Ամեն ինչ արել ենք, որ պարտվենք։ Պարտությունը այն գլխից է սկսված, այն, որ ասում եմ, ուսումնասիրել ինչ է կատարել վերջ 10 տարում բանակը, ինչ ասա մեկ, ինչ զենքեր, մենք հակաոթային ուժ չենք ունեցել, ընդհանրապես։ Ունենք ու խոսում են տորերից են խոսում, 6 հատ տոր ենք ունեցել, ընդհանրապես պատվիրած եղել 18 հատ տոր, 6 եղել է Ղարաբաղում, որից 4-ը խփվել է, հենց առաջի 15 օրվա մեջ, նայց հետո ամսի 2-ին ևս 4 հատ տվել են, որը կարող պահի 40-45 կիլոմետր տարածք, ոչ ավելի։
ես ձեզ ասացի, որ 272-280 տարածք ունենք, մի 200 էլ ավելացել է, ասենք, լավ, հետո խնդիրը նա է, որ ընդհանրապես հակաօդային ուժերը զրո էին, երբ որ ասում եմ, մեզ զենք տվել են, Հայաստանը չի տվել, ես ձեզ ժողովուրդ ասեմ, որ Հայաստանը ինչ ուներ, չուներ, ամեն ինչը դրել էր, եկեք չմանրանանք, չխոսենք դրա մասին, ինչ ուներ, չուներ. Հակաօդային տվել են 6 հատ տոր, որից 4-ը ուղարկվել է Ղարաբաղ, սա մեկ, ու եղել է բուկ համակարգի, որ պետք է տային, ամսի 22-ին մերոնք արդեն Ղարաբաղից ուղարկել են ռաշոտները, որստեղ պատրաստվել են, ամսի 27-ին, 28-ին պարզ դարձավ, որ դա 6 ուստանովկայից 5-ը փչացած է, ամսի 3-ին դեռ Մոսկվայից մարդ պիտի գա վերանորոգի, որ ամսի 10-ին մեզ տան, սա է իրականությունը. Հիմա բոլոր հեքիաթները, որ մեզ զենքի խնդիր չենք ունեցել, մենք զենք ունեցել ենք, մենք ես մեկը, մենք ժողովուրդ, ես եմ ձեզ ասում, չենք ունեցել, հասկանալի պատճառներով պարտավոր էլ չէր Ռուսաստանը մեզ տալ, ուղղակի պարտավոր չէր, մենք պիտի ժամանակին գնեինք այդ զենքերը. Չենք գնել, հիմի պատճառաբանում ենք, որ խիչ են մեզ տվել, ոչ մեկը մեզ պարտավոր չէր տալ, մենք պիտի գնեինք, մենք պետք է ունենայինք, չենք ունեցել, այ հենց դերից էլ սկսենք այդ պատճառները ուսումնասիրել քնչական վարչությունով, դատախազությունով հասկանալ ինչա կատարվել, սա է իրականությունը, մենք այդպես էլ այդ ուստանովքը չստացանք. Ինչ վերաբերում է Շուշին, երբ որ ասում եք Շուշին հանձնվել է, Շուշին հանձնել են, միտումնավոր են հանձնել, իմանալով են հանձնել, ես ձեզ նորից եմ ասում, ռեսուրսներ չեն ունեցել, ես ասացի Շուշի ոչ կարելի էր կանգնեցնել հակառակորդին, չենք ունեցել, և հակառակորդը չունեցել ռեսուրսներ, ուզում եմ սա էլ ֆիքսենք, որտեղ հակառակորդն էլ էր արդեն, սենց ասենք, ներվային վիճակում էին երկու կողմը, եթե վերցնենք, հետազոտեք Ադրբեջանի նախագահան, ինչի ամսի 27-28-ից մինչև ամսի 3-4-ը լեզուն պապազվել էր, չէր խոսում, ընդհանրապես, շուշուտ, որտեղ վիճակը լավ չէր իրանց, իրանք էլ չէին պատերացում, ինչով կավարտվեր։ Նույնիսկ եմ ասում, եթե այստեղ այս օպերացիան ստացվեր, կտրեինք ու հնարավորություն չհայտնեինք, որտեղ ինքը ամս 19-ին, 20-ին, երբ որ Պուտինն ասում է, որ խոսել է կաղնեցնելու, բացասել է Շուշին տուր, որ կաղնենք, ու ոմանք էլ մեր մոտ ասում են, բա դիմել ենք, որ Փաշինյանը կաղնեցնի, Փաշինյանը կաղնեցնի, պարզ ասում է, դիմաց ուզում են Շուշին, համաձայնեք, չէ, դեկարվում ենք, բայց այսօր տենց չեմ ներկայացնում, այսօր ներկայացնում են, որ մենք դիմել ենք, 10 օր դիմել ենք կռիվը կաղնեցնելու, 10 օր դիմել ենք, 10 օր մարդը, որ Ադրբեջանի չի բանակցում Ռուսաստանի, և Ռուսաստանին էլ Ադրբեջանը պայմանադնում, որ պետք է Շուշին տակ, այս սաղ շրջանները տակ, հանձնեք Քելբաջար, Աղդամ, Լաչին, համաձայն եք, չէ, համաձայն չեք, դե համաձայն չեք, կռիվը շարնակվում է, հիմա ասում են, բախի չենք նախապես կաղնեցրել, ես ուզում եմ այդ հարցն էլ պատասխանել, տամ ես նորից եմ ասում, մտադրություն չունեմ որևիցե մեկին պաշտպանելու և բան, ես ասում եմ, ֆիքսում եմ, այն ինչ-որ իրականություն ա եղել, ինչ-որ փաստ ա եղել, Շուշին վերցնելուց հետո ըստ պայմանավորվածության, ինչքանով ես եմ հասկանում, պիտի կաղներ, այն որ ասում են, թե չէ կմտնեին Ստեփանակերտ, բան, չգիտեմ, մեզ կանեին, են կանեին, չէ, լավ, պարոն Բաբայան, տեսեք, հիմա եկեք, քանի որ այս վիճակը դուք բացատրեցիք ինչեր, մեզ բացատրեք նաև այն ձայնագրությունը, որ դուրս սպրտեց, որ դուք ասեք, որ մեզ 10 օր ժամանակ թողտան, ամբողջ Արցախը դուրս գանք, կապիտուլացիան ենք, ինչու էիք դա ասում, նպատակը որն էր։ Ուրեմն, ես ինչ ասել եմ, իմ բարերի տեղն եմ, առաջին ամսի 6-ին եմ ասել, բայց ես դա բանավոր Հայաստանի ներկայացուցիչներին, Հայաստանի փոխ վարչապետին, մյուս պաշտոնյաններին և Ղարաբաղի նախագահին ասել եմ, որ այստեղ շարունակեք պատերազմ ունենալով 2 գրադ մեքենա, 19-20-30 գաուբեցա, կռվել 2000 ստվոլ ունեցող Ադրբեջանի հետ Հրետանու, դա նույնն է, որ մենք ասում ենք, բերեք մեր ժողովուրդը կոտորեք, պրոստը կոտորեք։ Բա որ դուրս գայիք ինչ։ Հիմի բացատրեմ ինչ ենք, ես դեղ ինչ եմ ասում, ասում եմ ժողովուրդ,
երկու ճանապարհ, մենք Ղարաբաղը ընդհանրապես ժողովրդով, բանակով հետ ենք քաշվում, դուրս ենք գալիս, եթե մենք զենքը չենք կարող բերենք, եւ մեր սայուզնիկը չի ուզում տա այդ զենքը եւ չի տալիս, երբ որ մենք ասում ենք, այ մեր սայուզնիկը զենքը տվել է, զենքի խնդրի չենք ունեցել, ես խնդրում եմ, հրապարակեք այն ցուցակը, ինչ որ Իգնատիևով կամ որևէ տեղից զենք, զինամթերքի չեմ խոսում, զենք, որ տվել են, եթե կլինի այդ ցուցակը, կխոսենք տվել են թե չեն տվել, սա մեկ, դրա համար, եթե զենք չունենք, ապա մենք մսաղացի տակ ենք դնում մեր ժողովուրդը, որ ինչ անենք, պիտի կարողանաս քո մեջ ուժել գտնես, որոշում կայացնես. Իսկ եթե դուրս գալու որոշում կայացվեր? Դուրս գալու որոշումը կայացնում ենք, կամ ռուսը մեզ, Ռուսաստանը մեզ որպես սայուզնիկ տալիս էր Հայաստանին այն զենքերը, որը մեզ պետք է, կամ մենք դուրս ենք գալիս. 10 օրվա մեջ դուրս կգայինք, թե դուրս չենք գա, սա արդեն այլ խնդիր է. Առաջարկը եղել է շատ հստակ ու պարզ, եթե ոմանք այդ առաջարկը չեն հասկացել, ինչ եմ ասում, այդ էլ ես փորձեմ դա ասել, ինչ եք նկատի ունեցել, մի քիչ իրանց պրոբլեմն է, ես չեմ ուզում, որ մենք բացատրենք ինչի, լավ, լավ, հասկացա, ես ինքս կբացատրեի, հասկացա, հասկացա, մենք այդ պայմանը հիմի եկել են մեզ պաշտպանելու, ճիշտ է, այսօր մեզ պաշտպանում են. Պարոն Բաբայան, լավ, ուրեմն շատ կարճ ուզում եմ անդրադառնալ նաև մի քանի այլ հարցերի. Սկսենք նրանից, որ ինձ միշտ մեղադրում են, երբ մենք ես ձեր հետ հարցազրույց եմ անում, ասում են, որ ես Սամվել Բաբայանի պաշտամունք ունեմ. Հիշեցնեմ, որ ես կրվել եմ Սամվել Բաբայանի հրամանատարության օրոք, բացի այդ, Սամվել Բաբայանը իր օրոքի հրամանատարությամբ ազատագրել է այն տարածքները, որ ցավոք այսօր կորցրեցինք. Դրա համար ես վստահություն ունեմ ունեցել և ունեմ, Սամվել Բաբայան ռազմական գործ չի հետ կապված։ Միջալոց են տարածքները, որ ազատագրել ենք, հակառակորդը 30,000 զոհատվել, որ իմանա մեր հասարակությունը, ինչքան հաշմանդամունի չգիտեմ, բայց այդ տարածքները ազատագրելուց հակառակորդը ուղիղ 30,000 զոհ ունի։ Բարի, մի քանի, այսպես ասած, բամբասանքատիպ հարցեր, ու պիտի խնդրեմ վերջում ասեք, թե այ ինչ ենք անելու ըստ ձեզ, բայց հիմա գանք, տեսեք, հայտնի մի մեկը կա, Իսագուլյան Գառնիկ, ասում է, որ դուք երկրորդ դավաճանն եք, առաջինը չգիտեմ ումի նկատի ունի, Նիկոլ Փաշինյանին, թե չէ, ձայնագրություն հրապարակվեց Արայիկ Հարությունյանն, ասում է, Նիկոլին ասում է զորք թուր, հա, Ռուսլանի հետ ախոսում Իսրայելյան, նա էլ չեր ուղարկում, այս երկու դրվագին ըստ ձեզ ինչքանով լրջություն կա, սկսենք ձեր դավաճան դինելուց։ Ուրեմն ես պարզ ասեցի, դատախազությունը ռազմական զբաղվի, դավաճանները Երևանը ովքեր են, եթե ես եմ, ես կդատվեմ, եթե Գառնիկ Իսագուլյանը, այսինքն Գառնիկ, Գյառնուկա, ինչա չգիտեմ, Գյառնուկա, Գյառնուկա, այդ 5 միլիարդից էլ ասում է փայլ է, դա ուզում դատվի, ուրեմն կդատվի, դա այնքանով է, դա խոսում է մեր երկրի օրենսդրական դաշտը, որ չկա, մեր երկրում նմանները իրանք չունեն խոսելու, ընդհանրապես տեղակել չեն ինչա պատերազմը, ինչի մասին է, ինքը մարդու անունը տալիս, ասում է, գիտեք, Պետրոսյան Գյորգին ինձ զանգում էր, Բաբայանը զանգում էր իրան, նա զանգում էր ինձ, իմ տեղը կոորդինատներս տալիս էին, հասկանում եք, խնդիրը նա է, ես Պետրոսյան Գյորգին 97 թվից ես կողմ չեմ տեսել, կյանքում չեմ խոսել հետ է, ոչ հեռախոսով, ոչ բան, բայց ասում է, մարդը ձևը կտել է, ասում է, կցում է մեր գիժը մի հատ քարա կցում ջուրը, որը թափում է, որ քարը հանեմ, ես չեմ ուզում իջնենք այդ մակարդակին, այդ մարդը հիվանդ է, այդ մարդը բուժման կարիք ունի, բուժումը պետությունը պետք է անի, օրենսդրական իր դատական համակարգով, չի անում այդ բուժումը, հիմի պարոն Բաբայան ինչ անեմ, ընգնեմ դրա հետևից այդ գիժը, տեսնեմ գիժը ինչ է ասում։ Այդ ձայնագրության հետ կապված, որ Արայիկ Հարությունյանն ասում էր, որ Նիկոլին ասում եմ զենք խրգի, այս զոր խրգի չի ուղարկում։ Ես չեմ ուզում այդ ձայնագրությունը ինչ է, ով ախի են անում, ինչ ցիրկ են խաղում։ Ավելի ճիշտ դուք ասեք, իրոք զոր չեր ուղարկում։ Ես ձեզ ասեցի, որ Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր ռեսուրսները հնարավորին և անհնարին օգտագործել է, դրել է այդ պատերազմում։ Դանով, եթե ոմանք հասկանում են, բավարարվում են, եթե չեն հասկանում, նստում են խոր մտածում, հասկանան։ Ինչ վերաբերում է, որ տվել են, ես ձեզ ասեցի,
Շուշիի պատմության վրա են դասախ պատմում է ձայնագրությունը, ես Շուշայի պատմությունը նոր նշեցի, որ ինչ խնդիր էր դրված Ադրբեջանի կողմից, որ միջև Շուշի չհասնեմ, ես կամ Շուշին ինձ տալիս եք այդ 7 շրջանի հետ կամ ես մենք։ Եվ ես հատուկ նշեցի, որ ամսի 19-ից 20-ը, 22-ին մենք ուղարկել ենք ստեղ մասնագետներ, որ պատրաստեն բուկերը, որ տեղափոխենք Արցախ, պահել են մինչև 27 հետո ասել են այդ բուկերը փչացած է, հլա Մոսկվայից ամսի 3-ին պիտի մարդ գա վերանորոգի, որ ամսի 10-ին տանք, հիմա մտածեք ինչ եմ ասում, ասինքն ամեն ձևի ձգձգել հակառակորդը հասնի իր ուզածին ու կանգնի պատերազմը, եկեք թողենք մի կողմ, որ հասկանում է, հասկանալու է ինչ եմ ասում, որ չի հասկանում, ինչքան էլ բացատրես, բայց այնուամենայնիվ մեկ կարևոր հարց, որով կուզեի ամփոփենք, տեսեք, հայտնի արտահայտությունը կա, որ հաղթանակը 1000 տեր է ունենում, պարտությունը որփա։ Հիմա մենք փաստացի պարտվել ենք, սա է մեր իրականությունը, փողոցում հանդիմություն է հայտնվել, մարդիկ են, կարևոր է, 5 թալանչի են, ինչ են այլ, այդ մարդիկ, ովքեր այսքան տարի հարստարել են, կարծես թե սպասում էին, ասում են, այ հիմա այս դավաճան իշխանությունը պիտի գնա, դավաճան է, թե դավաճան չի ասել ձեզ, բանը դատական, քրեական, չգիտեմ ես այնը, ցույց կտա, բայց ինչ անենք, իրոք դավաճան է Հայաստանի իշխանությունը, թե չէ, և ընդհանրապես դուք ինչ ելք եք տեսնում, ինչ պիտի անի, այ հիմա իշխանություն ինչ պիտի անի։ Խնդիրը ես նախապես խոսելուց ասի, որ չեմ ուզում քաղաքական հարցերին այդ պատասխան տամ, ինչ պիտի անի իշխանությունը, իշխանությունը ինքը գիտի ինչ պիտի անի, ընդդիմությունը ինչ անում, ինքներ գիտի ինչ անում, ինչի համար անում, ես փորձեցի ձեզ ներկայացնել ռազմական իրավիճակը, խիղ պարտվել 92 թվականին այս նույն ձևի ավելի վատ վիճակում ենք եղել, ոմանք ուղղակի չեն հիշում դա, ոմանք չեն ուզում հիշեն, հա, որովհետև կար պատճառներ, էլի բոլորը դավաճան էին մանգալից, Լևոնը հանձնել է Շահումյան, Մարտակերտի շրջան, Առաջաձորում է դիրքեր է լինելու, արդեն պայմանավորված է, էս սա խոսակցությունը, որ դավաճաններ են, խապել են, գցել են, չգիտեմ, Թուրքի վրա են աշխատում և այլ, դա այն ժամանակ ես գիտեմ, գոնե հոյակապ գիտեմ, նրանք, ովքեր մասնակցել են այդ տարիներին և եղել են, նրանք էլ գիտեն, որ դա նույնց սցենարն է խոդանգել նորից, պարտությունը ոչ մեկը չի ուզում իրա վրա վերցնի, պարտությունը ոչ մեկը չի ուզում ասի, ես էի մեղավոր, որ սենց դարավ, լինի դա գեներալ, լինի դա քաղաքական գործիչ և այլ, բայց որ արդեն հաղթեցինք, կա ասացված, որ ժողովրդը հաղթել է, վերջ, իհարկե ժողովրդն է հաղթում, որևից այս ժամանակ չեն ասում, ինչ-որ մեկը հաղթեց, կամ ես ինչը հաղթեց, կամ ասում ենք Լևոն Տեր-Պետրոսյանը հաղթող նախագահը, Ռոբերտ Քոչյանը հաղթող նախագահը, ճիշտ է, պարտությունը ոչ մեկը տեր չի, դա համար այս ամբողջը իրար վրա գցելու փորձում են մեղավորը մեկին գտնել, ես ասեցի ընդհանուր իրավիճակը, բացատրեցի ինչա, բացատրեցի ինչ սխալը, նայք մի պարս ճշմարտություն, ամբողջ Ջաբրայելի հատվածը տեղափոխվում է, մոբիլիզացիոն ռեսուրս են ուղարկում, մարդիկ ծառայել են Իջևանում, Նոյեմբերյանում, Թալիշում, Մարտակերտում, չգիտեմ, բայց ոչ Ջաբրայելում, տարածքել չգիտեմ մարդիկ, այսինքն մոբ ռեսուրսը ուղարկողը, զինկոմիսարիատները չէին հասկանում, որ այս տարածքում ծառայողները պետք է շատ լինեն, որ պետք է մոբ ռեսուրսը ճիշտ կազմակերպել, թե չգիտեին դրա մասին, ովքեր էին մեղավորները, եկեք թողենք քննությանը, ես խնդրեի ուղղակի, որ քննություն վարող մարմինը, դատախազությունը, դատարանը, ասում դատարանը, եւ դատարանը, եւ քնչական վարչությունը անկեղծ քննություն, մենք պատրաստ ենք աջակցելու, պարզ հասկանա մեր հասարակությունը ինչա կատարել, որտեղ մեկ է, պիտի բացվի, ինչ պետք է ջարդվի ինչ-որ մեկի վրա, երկուսի վրա, չէ, դա մի ամբողջ շղթայա վերջ 10 տարին, ես այդ գրավոր նամակներում, որ գրում եմ, Նաստրադամուս չեմ, և ես գրում եմ ամսի 25-ին, 27-ին նախագահի դեմ Ղարաբաղ դնում, որ այս տարածքով հակառակորդը չեղկելու է և ծավալվի, փաստաթուղթ կա, ձեզ էլ պիտի տված լինեն, խնդրում եմ հրապարակեք, ես որտեղից գիտեի, երբ Բաքվի հետ կապ ունեի,
Ես որ խոսում եք 5 միլիարդի, 5 միլիարդը ես 2 տարի առաջ որ ասել եմ, կա չէ՞ դες մեկ բանը, Աշոտ ինչ։ Ճիշտ ասած հանրապետական կուսակցությունից են։ Մեկ ասում է Բաբանը գիժա, ես ինչի՞ չա խոսում։ Հիմա հասկացաք որ Աշոտյան, Արմեն Աշոտյան։ Հա, Արմեն Աշոտյան։ Հիմա թող հասկանան, որ գիժի իրանք են։ Դրա մասին խոսել են, դրա մասին բանակցել են։ Այդ թիվը եղել է, իջեմ 5 միլիարդ ասել, չեմ ասել 6, 7, հասկացա։ Խնդրեմ, հանեք նայեք։ Ես եւ այդ հարցազրույցի մեջ ես ասել եմ, որ կարող է այսօր այսօրվա գործող իշխանությունը չի ասում, բայց մի օր կբացվի այդ իշխանությունն էլ կասի դրա մասին։ Հասկանում եք։ Այո, եղել է, այո, խոսել են։ Այո, երբ որ ինձ փորձում են կապել, ախեր եթե ես կապվող եմ այդ հարցում լինեմ մասնակից, հենց առաջին ես չեմ իրանց ասել, որ դա ես եմ իրանց ասել, որ սրա մասին խոսակցություն ա եղել։ Եթե դու որպես բանակցող թույլ ես տվել քո հետ Ադրբեջանը խոսի գումարային, ասենք դու թույլ ես տվել դա, որ քո հետ նման առևտուր անեն, արդեն իսկ պարզ ա խնդիրը, մի հայ ես ասել, չէ ես ասել, համաձայն ես թե ոչ, ոչ չի կարա ապացուցի, եթե 18 թիվը վարչապետ ընտրվելուց հետո ոնց պիտի հանձնեին, երբ որ ես ասում եմ, որ Ղարաբաղում գնացել եք ելույթ ունեցել, որ Ղարաբաղը պիտի հանձնեինք Միջանսկ, եւ որ ասում եմ Ղարս երկելու փոխարեն Ստեփանակերտ եք երկելու, պարլամենտի նախագահն էս վերջում ասեց, այո, եղել է այդպես բան, բայց ես ավարտ բոլորը հրաժարվում էին, որ չի եղել նման բան։ Սերժի հայտնի հանդիպումը այդ գեներալները, այո, այդ հանդիպումը պատրաստում էր նրան, որ 5 միլիարդն էլ վերցնի, գործարքը կատարվի։ Բայց Հայաստանի փոփոխությունը բերեց նրան, որ չստացվեց այդ փուլը։ Հիմա եկել են նոր իշխանություն, իհարկե նոր իշխանությանն են առաջարկել։ Առաջարկելու են։ Հիմա համաձայնվել են, չեն համաձայնվել, ո՞նց են պատասխանել։ Ես գիտեմ ո՞նց են պատասխանել։ Բայց եթե Կյառնուկ ուզում է իմանա, թող իրա ստերը չտարածի։ Կյառնուկն ո՞վ է, Իսագիլյան Կյառնուկ։ Հա, հա, ո՞նց Կյառնուկ է, եթե մարդ այդքան գիժա, բաներ է ասում, որ Հիվանդ, ոչ ոք եկան Հիվանդ։ Ասում է Բաբանը հարբած, ով որ ինձ ճանաչում է, գիտի, որ ես երբեք չեմ խմում։ Բաբշե չեմ, ընդհանրապես չեմ խմում։ Հասկանում եք, դե մի որ Հիվանդ է մարդին, ի՞նչ ասում։ Պարոն Բաբայան, լավ, շատ կարճ։ Ես հիմա գիտեմ, 92 թվականից սկսած, երբ դուք գերությունից ադրբեջանական բանտից դուրս եկաք Բաքվից, սկսվեց Շուշվա օպերացիան, այսպես ասած, գնաց, դուք եղաք Գերագույն հրամանատար, եկանք, հասանք հաղթանակին, հիմա չգիտեմ էլ, ինչ եք դուք զգում այս պահին, այդ ամբողջը, կոպիտ ասած, փուրը տրվեց, այդ ամբողջը կարծես թե շամփա եղավ, ինչ եք զգում, բայց այ որպես ռազմական գործիչ, վերջի վերջո մեր երկիրն է, մենք այսօր խնդիրներ ունենք, ինչ, որտեղ եք ձեզ տեսնում, ինչ պիտի անեք, ինչ եք մտածում, եթե չի կարելի ասել, մի ասեք, եթե կարելի ասել, ինչ, չեմ ուզում ասեմ, որտեղ եմ տեսնում, ինչ եմ տեսնում, ես մի բան կասեի, որ Պեչի խուճապի մատնվել է, ձեր ինչ մեր հասարակությանը խուճապի է մատնում, Պեչի խուճապ լինի, մեկ, երկրորդը, կա երկու լուրջ խնդիր, մեկը դա, հարկատու քաղաքացի ցանկացած մեկս պետք է գիտակցի, որ այն բանակը ինքը պիտի հարկը մուծի, որ այն բանակը կայանա, ոչ թե հելնի ասի գիտեք, եթե սենց, բոլորը պիտի գիտակցեն, որ այ մենք հազարամյակներ պետություն չենք ունեցել, միշտ եղել ենք ինչ-որ մի գերտերության մեջ, և մենք պետք է գիտակցենք, որ մենք առանձին անկախ պետություն ենք, և պետք է հարկը տալ, որ հզոր բանակ ունենալ, պրոֆեսիոնալ բանակ ունենանք, այդ պրոֆեսիոնալ բանակը կարողանա այդ խնդիրները լուծի, 18 տարեկան երեխան մի տարով ուչեբ կանցնի, գնա իրենց տուն Երևանի մեջ, ոչ թե դիրքերում, հիմա այդ 18 տարեկան երեխեքը, որ դա ընտանիք կազմին, ինչ դարա տեսանք, հասկացանք, ինչքան պիտի մենք փորձություններով անցնենք, որ գիտակցենք, երբ բանից եմ ես ասում պրոֆեսիոնալ բանակ, մենք ինչ ենք ասում, փող չունենք, որտեղ սիրելի սուրիկ, հարկը չես տալիս, հարկերը մուծեք, բյուջե ունեցեք, որ պրոֆեսիոնալ բանակ պահենք, եթե այս երկու հասկացողությունը մեր մեջ չի լինելու, մենք երկիր չենք լինելու, սրան նրա ողորմություն ենք միշտ խնդրելու, եւ այլ,
ունենք այդ հնարավորությունը, այդ հարկերով, իհարկե ունենք։ Նայեք, տեսեք, ինչքան բիզնեսում, տարբեր, հասարակ հարկից, առևտուրից, ցանկացած բանից։ Այսինքն դուք համարում եք, որ ամենից կորած չէ։ Ես համարում եմ ոչինչ չի կատարվել, ես խնդրում եմ, խնդրել եմ և մեր ղեկավարներից ժամանակին այսօր որևիցե փաստաթուղթ Արևելյանի հետ այլևս պետք չի ստորագրել, պետք է դնել 4400 տարածք այ գծած այս քարտեզը, հա, կարմիր, այս գծով կարմիր գծած, սա թողում են մեզ, այս է Լաչինի միջանցն, հա, այն վաղ կարող եք թուղթ ստորագրել, մանդատի ներքո հանձնել, ժամանակավոր թողել, մնացած որևիցե ձևի պետք չի փաստաթուղթ, պետք է զբաղվել բանակաշինությամբ, պրոֆեսիոնալ ունենալ հզոր բանակ, այդ դուռը բաց թողել մի խոսքով, չփակել։ Ես դա եմ տեսնում ու պատրաստ եմ ծառայեմ ցանկացած ոլորտում դրա իրականացնելու համար։ Բարի, պարոն Բաբայան, շնորհակալություն։ Ձեզ է շնորհակալություն։ Ահա, այսպես, ինչպես արդեն ասացի, հացը հացարալին տուր։ Ես այսօր զրուցեցի մարդու հետ, ով Այբուբենը պատերազմի և ընդհանրապես այս կոնֆլիկտի գիտի Ա-ից մինչև Ֆ։ Կհանդիպենք հաջորդիվ։